Changes գիտեմ, որ դուք տանը արդեն ձմերու կկտրել եք ու ասում եք այ մարդ հյուրերը երբ են գալու, հյուրերը երբ են գալու, մի քանի վայրկյանից հյուրերը կլինեն այստեղ, ժամանակն է, որպեսզի ես շնորհակալություն հայտնեմ մեր գործընկերներին, մենք շնորհակալություն ենք հայտնում համաշխարհային բրենդ Collins-ին, որի պաշտոնական ներկայացուցիչը գտնվում է Երևան Մոլ առևտրի կենտրոնի առաջին հարկում, շնորհակալություն Collins-ին, իմ Սոնա Եսայան Dance Studio-ի և Սոնա Եսայանի արտաքին տեսքի համար մենք կրկին շնորհակալություն ենք հայտնում Անի Ավդալյան իմիջ կենտրոնների ցանցին, որ ամեն անգամ մեզ ավելի ու ավելի են մոտեցնում դեպի պուպուշությանը, շնորհակալություն Անի Ավդալյանին, և ես իհարկե ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ այս հրաշալի, հերթական, ֆանտաստիկ կաստումի համար Ձյաննա Շատվերյանին, մեր հաղորդման ոճաբանին, եթե ուզում եք նմանատիպ պիջակներ և ոչ միայն կանացի տղամարդու, ես ավելորդ մանրամասներ չեմ ասի, մտեք Instagram-ում Շատվերյանի էջը գտեք, ընդեղ բոլոր մանրամասները կան, շնորհակալություն նաև Ձյաննա Շատվերյանին. Դե ինչ, արդեն ես ներկայացնում եմ այսօրվա հյուրերին և այսպես մենք շարունակում ենք ուշադրությամբ հետևել, թե դուք կոմենտներում ում եք ուզում տեսնել մեզ հյուր, և այսպես Նիկի Մինաժ, Դուա Լիպա, Բիլի Այլիշ, Իրինա Այվազյան, մենք որոշեցինք այս չորսից հրավիրել Շանթ հեռուստաընկերությանը ամենամոտ ապրողին, այսօր այստեղ է դերասանուհի գեղեցկուհի Իրինա Այվազյանը. Այսպես հաջորդ մեր հյուրը այնքան ներկայացումներում, այնքան կերպարները խացել, որ իրեն հազիվ ենք համոզել, որ սա ներկայացում չի ու պետք չի ոչ մի կերպարով գալ, այսօր էստեղ է գեղեցկուհի, դերասանուհի, ժպտերես, Խուճուճ, Էմա Խաչատրյանը! Եվ մեր այսօրվա վերջին հյուրը ես փոքր ասակում եղել եմ մեր հաջորդ հյուրի հումորների մեծ երկրպագուն, ժամերով կարող էի լսել նրան հումորները, տարիները անցել են ու ոչ մի բան չի փոխվել, ես կանչել եմ նրան հյուր, որ լսեն նրա հումորները, այսօր ես տեղը լեգենդար հումորիստ Արտյոմ Մարկոսյան։ Բարի երեկո։ Շատ լավ գրիք ջան։ Լավ, շատ շնորհակալություն։ Ինչպես են անցնում ձեր այս օրերը կարանտինային թեթև։ Վերջին երկու ամիսներին արդեն բավականին բուռն։ Թատրոնում շատ հետաքրքիր պրոյեկտներ ենք մտածել, որոնք կարող են լինել ոչ շփումով հանդիսատեսի հետ։ Դրանով ենք զբաղված, բավականին բուռն աշխատանքի մեջ ենք։ Միջալից շատ հետաքրքիր թեմայից սկսեցիր, ես ուսումնասիրել եմ ձեր բոլորից սոցիալական ցանցերում վերջին պոստերը, և Էվայի մոտ գրված էր, որ կամերայինը հանդիսատեսի հետ նոր շփվելու ուղի է գտել։ Այո։ Այ հիմա պատմի մեզ, ես ինչքան հասկացա, աուդիո ներկայացման մասին է խոսքը։ Ռադիո աուդիո ներկայացում։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, որ օրինակ կարող է օրինակի համար ձեր թատրոնի դերասանից Ռաֆայել Երանոսյանը, հայերեն ասած օրինակ Թրուսի Սիկով, կամ Թրուսիկով, չգիտեմ, խաղը օրինակ Ռոմեո, տանձ ուտելով, պարկած խաղական, չգիտեմ, այդ մի քիչ բարդ է իրականացնել ձայնագրման տաղավարում, տանձը մի քիչ չգիտեմ, Արտյոմ ջան, Արտյոմ, Facebook-ում շատ ծիծաղելի ստատուս է գրել Արտյոմը, գրել է վերջին շրջանում գլոբալ խնդիրներն այնքան են շատացել ու բարդացել, որ դրանց լուծումը չեն գտնում նույնիսկ տաքսու վարորդներն ու վարսավիրները։ Մենք այստեղ ենք լեգենդար։ Մենք գիտենք, մենք ունենք մշտական կատեգորիա, այդ են մարդիկ են, որ բոլոր հարցերը, եթե ինչ-որ մի բան չի լուծվում, ուրեմն տաքսու վարորդն ու վարսավիրը, ամեն ինչ նախ գիտեն, որովհետև իրանք համ ներսը, որևէ, այնպես էլ ամեն ինչ ունեն, այդ մարդիկ կան այսօր, ամեն իրանք լուծումը տալիս են։ Իրինա ջան, անցնենք սոցիալական էջերից մեկին, ուրեմն Իրինային է շատ հետաքրքիր, ուսումնասիրեցինք վերջին պոստը, որը որ արված էր, նկար էր տեղադրված, ու մոտավորապես վերնագրված էր այսպես, մենք հայերեն ենք թարգմանել, ուրեմն սարերը կանչում են և ես պետք է գնամ։ Նախ, որ սարերն ենք ես կանչում, ինչի համար ենք կանչում, որտեղ ես դու ապրում, երբ ես վերջանքամ ոգեբանի մոտ ես գնում։
Ինչ էր նշանակում այդ։ Կապ չունի ինչ սարա կանչում, եթե կանչումը պիտի գնամ։ Ես գրել, դրանա գրել եմ, էլի ինչ ես։ Արտեմ ջան, ես շատ մեծ գաղտնիք բացեմ, ինձ սկզում ասեցի, ես իրականում այս լրիվ անկեղծ շատ տարիներ առաջ, երբ ես հեռուստացույց էի դիտում, իմ ամենասիրած հումորիստը Արտեմն է եղել։ Անկեղծ եմ ասում։ Շատ շնորհակալ եմ ես, Ու անգամ ներկա եմ եղել ձեր ներկայացումներին, ու ես այստեղ ունեմ մի շատ հետաքրքիր լուսանկար, ես կխնդրեմ այստեղ ես նկարեմ, Արտեմ ջան։ Ուրեմն կադրում ես եմ եւ դու։ Հլա դու։ Հինա ինչ լավն է։ Մի ասա հինա ինձ, որը բոլորի ուզում են մեծ ասել, մա ինչ հինա։ Արտեմ ջան, ջան, քո կողքը։ Արի, արի, գրիկ ջան։ Ես այս օկարը մարդիկ տեսնեմ, որ իմ պիջակը գրեթե չի փոխվել։ Ու քո վենաշապի գնեմպես։ Նույնը։ Ապրես դու, այդ իմ համար իրոք մեծ սուրպրիզ է, ես նկար տալու ես ինձ, չէ՞։ Հա, ես առաջարկում եմ, ես հենց հիմա եմ տալիս ես նկարը։ Ես առաջարկում եմ անգամ եթերից հետո ես նույնի այսօրվա տարբերակը մենք նկարում ենք։ Արեցին։ Շատ շնորհակալ եմ ջեմ լավ խոսքերի համար, շատ ուրախ եմ, որ այս փոքրիկ, այս երիտասարդ այսօր մեծացել է, այսօր արդեն մեծացել է, ուն սամ ուժը զադայոտ մոդ ունա տելևիզիոնի, ոչինչ, որ չինարեն ասեցի։ Ոչինչ, մենք բոլորս էլ հասկանում ենք։ Գրիգին եկեք ծափարեք։ Ես էլ արդեն արդեն ծափարեք։ Ծայմնա, ծայմնա։ Սիրելի հյուրեր, քանի որ մեր հաղորդման ժամանակ շատ հազվադեպ է լինում, որ ով գա կապ ունենա դերասանության հետ, այսօր այստեղ են դերասանուհիներ, մենք շատ հետաքրքիր մի հատ հատված ենք պատրաստել, մենք քանի որ մեր հաղորդման հետ աշխատում են Photoshop-ի աստվածները, մենք պատկերացել ենք տարբեր ֆիլմերի պոստերներ եւ հայտնի կերպարներ, ինչպիսին կլինեին, եթե մասնակցեիք դուք։ Առաջինը տեսնենք ումն է, Էվա Խաչատրյանը։ Էվա, ի՞նչ ես ասում, դա մեկ օր երբ դու կդառնաս այսպիսի ծովահեն։ Մեծ սիրով, մեծ սիրով, իհարկե։ Հաջորդ նկարը Էվա Խաչատրյանը։ Լեոնարդո, լեգենդար Դիկաբրիոյի հետ։ Դե մենակ ճակատի տալու համար արժեր։ Հաջորդ նկարը ուշադրություն Իրինա ջան։ Տանը միատակ։ Շատ կսազում։ Ուշ նկարը ուշադրություն Այստեղ իրականում Իրինանա, բայց ինքան լավ է ստացել։ Չես գումորն եք։ Ես եմ։ Բնական է ստացել Իրինա ջան։ Ինձ շատ է սազում ինձ Նիհար։ Իսկ որպես դերասանի ամենակո երազած կերպարը որն է, որ ուրեմն որ մի օր այս sense բան լինի խաղանք։ Դե երազած sense կերպար չկա, բայց ես միշտ ուզեցել եմ գիշ խաղալ։ Այսօր սկսել է ասել, որ փոքր բան է։ Առաջացած խաս մեր հաղորդման սքեթչերում։ Բոլորը գիժ են, բոլորը կերպարները գիժ են։ Դե նայ ասել է։ Դե խոսք ես տվել։ Դու էլ։ Խոսք ես, ես խոսք եմ տվել։ Իրինա Այվազյանին սպասեք մեր սքեթչերից մեկում գիժի կերպարը տալիս։ Գիժ ես ինչ ուզեմ կտամ։ Ես ալ կարող ասել։ Հաջորդ նկարը ուշադրություն Հարի Մարկոսյան։ Արտեմ ջան, այս Հարի Փոթերը ինչ էր, ինչ կարող էր անել։ Այս Հարի Փոթերը ինձ թվում է հենց նոր մաղալի կերպան է, բախը շարել է, ես կարծեմ, որ միսը բաստորմա է դրել, ինձ հավեսով է կանգնած բան։ Այդ դիքի փոխարեն կախարդական թզբեխ ուն։ Կախարդական թզբեխ ու բան ուզի։ Չէ, բայց ասեք, որ տաքսի վարորդի էլ է նման։ Հա, կարա, կարա, կարա։ Հաջորդ նկարը ուշադրություն Սադրուսը ֆիլմի վերնագիրը։ Դոմինատը։ Դա, դա, դա։ Բայց ես նկարներին եմ հետ ինձ տալու։ Ինչ նկար կա այսօր տալու ես ինձ։ Ինչ նկար կա։ Օկեյ, շատ լավ։ Իսկ Իրինային ու Էվային էլ տամ։ Բոլոր նկարները, բոլոր։ Photoshop չի, արդյոք մի արորի նկարներ չէ։ Շատ բարկացած նկարներ։ Այսինքն նորմալ զեյթունում կանգնած ինձ էլ։ Բան, դա նորմալ է։ Զեյթունի սովորական երեկո։ Զեյթունի սովորական երեկոներից մեկը։ Ամենահասարակ երեկոներից մեկը։ Հաջորդ նկարը Չէ, զեյթունից ես մազով դժվար եմ ստանում։ Զեյթուն չի կարելի։ Փոխեք, եկեք ծափարենք մեր հյուրերին այս հրաշալի նկարների համար, նաև մեր Photoshop-ի աշխատանքներին։ Սելին կներ, մի հատ մենք շատ հետաքրքիր խաղ ենք պատրաստել ձեր համար, այմա հերթով կփորձենք, քանի որ այստեղ եկել են դերասաններ, ես առիթ չեմ կարող բաց թողել։
իմ կողքը կանգնացեք Գեղեցկու Եվա Խաչատրյանը, դա նշանակում է, որ մենք պետք է սկսենք մեր արդեն խաղը։ Եվ այսպես Եվա ջան այժմ հայտնվում է մեկ տեքստ ֆուտբոլի մեկնաբանը։ Դիտում ես ֆուտբոլ երբևէ? Ոչ։ Շատ լավ, այսինքն դու ֆուտբոլի մեկնաբան ես, բայց պետք է խաղը մեկնաբանես այն հոգեվիճակով, որոնք կհայտնվեն մեր էկրանին։ Եվ այսպես Եվա Խաչատրյան ֆուտբոլային մեկնաբան։ Բարի երեկո, սիրելի ֆուտբոլասերներ, սկսում ենք Պորտուգալիա-Հայաստան ֆուտբոլային հանդիպման ուղիղ ռեպորտաժը։ Ահա դուք տեսնում եք Պորտուգալիայի հավաքականի ավագ Կրիստիանո Ռոնալդոին։ Նա ձեռքերը դրել է կոնքերին և մի քանի վարկյան հետո ոտքով գնդակը կմցնի։ Կրչոտ էր պետք, Եվա ջան, ո՞վ է տենց մցնելու մասին խոսում։ Խաղը սկսվեց Պորտուգալիան շատ մեծ արագությամբ սլանում է դեպի Հայաստան, պաշտոնները հազիվ են դիմանում ու ոչ մի ձև չեն կարողանում պահել պորտուգալացիներին, կարամ գնամ գոլ։ Արի, արի, շանակ չում կար։ Բայց պահել է պետք, տղաները պահել է պետք։ Հիմա Հայաստանի հավաքականը անցնում է հակառակորդի պտտեցված փոխանցում դեպի առաջ, բայց սրանք առաջ գնալու ցանկությունը չունեն։ Մի խոսքով խառնաշփոթա, մի խառնվեք, լավա լինելու ժողովուրդ, մի խառնվեք։ Իսկ հաջորդ փուլում Հայաստանի մրցակիցը կլինի Բրազիլիայի հավաքականը։ Դե ինչ շնորհավորում եմ բոլորիս այս Հաճատրանին ծափարենք, ինքը շատ մոտ է ֆուտբոլին, ծափարենք, Եվա ջան կարող է զբաղեցնել Արտյոմի տեղը և ես էստեղ եմ հրավիրում Արտյոմին, այո, այո, պարոն Մարկոսյան, դու թաղապետի թեկնածու ես, հավաքվել եմ ժողովուրդը, հավաքվել եմ ժողովուրդը, հավաքվել եմ ժողովուրդը, ես հավաքը մենք կազմակերպել ենք, այսինքն ես որաս է, ես մասնակցում եմ ընտրություններին առանց անձնական շահեր, ես անում եմ տատիկների համար, երեխեքի բոլորի համար, իմ համար, ոչ մի բան ես իմ համար չեմ անեմ։ Չարախուսները ուխոլ իմ ասին խոտտմ են լուրեր, որ ես կարուսվող մանգապարտեզի փողերը կերել եմ, բայց ես վստահացնում եմ, որ ոչ մի լումա այս ստամոքսը մի բուրա դար, այս ստամոքսը մտած չկա, ես ուրեմն ասեմ ինչ եմ անելու ապագայում, ուրեմն բարենավելու եմ ես համայնքի բոլոր դպրոցները, կարուցել եմ զբոսանքի հիմար նախատիսված այգինը, և վերականգնելու եմ հիմ բնակելի շենքերը, դետ եպ բան չունեմ անել, այդ պրոստասանց պտի խոսամ էլ, մի խոսքով ժողովուրդ ջան, ընտրեք ինձ համ ձեր ապագայի, համ ձեր երեխաների ապագայի, հանուն բարեկեցիկ թաղամասի, սիրով թեկնացու Արտյոմ Մարկոսյան։ Ծափահարությունները Արտյոմին, Արտյոմ ջան, իսկական դու շատ մեծ շանս ունես, որովհետև ամեն ինչ իդեալական էր անում, հենց ես ձևել անում են թեկնացուները, այո։ Իրինա ջան, պետք է քեզ ակնկալեմ այստեղ, և այսպես Իրինա ջան, դու հիմա հարսանեկան թամադա ես։ Ես ուզում եմ խմեմ մեր հարսի և թեսայի կենացը, այսօր մենք այստեղ ենք, որպեսի կիսենք այս լավ օրը բոլորով ժողովուրդ։ Ցանկանում եմ, որ միշտ լինեք լավ, միշտ բախտավոր, մի բարձի ծերանակ ու միշտ լինեք անբաժան։ Մեր շնորհավորում եմ Գերմանիայից հորքույր Սիրանուշին, նա միշտ չէ կարողացավ գալ, քանի որ ուներ վիզայի խնդիր, բայց ցանկանում էր էլ գալ։
ամենալավն է։ Արդյունքը նորապսակներին ամենալավն է բանը։ Մի խոսքով բոլորս այս պահին զգում ենք այս լավ միջավայրի ջերմությունը, ցուրտը իսպար վերացել է մեր հոգիներից, դե ինչ եկեք ամենքս բարեկամ և ինչ իսրտե խմենք մեր Հարսի և Փեսայի կենացը։ Տարօրինակ հարցանքներ, եթե կան եւ ցանկանում աշխիս համատարի, տարօրինակ Չինա Ավազանի համատարական ծառայությունների ծննդյան այսօր հատերը, շնորհակալություն մեր դերասանին եւ Էվա ջան, աշկե ծառում ա։ Եթե աշկե ծառում քնքի մեծ ծառություն դեպի ես կողմել ու իրականում այդպես է։ Իրականում այդպես է մարդ գալու։ Մեր հաղորդման ժամանակ կամ երիտասարդ, ով ամեն հաղորդման գալիս է եւ փչացնում է ընդհանուր դրամատրությունը, բայց շատ արդիք սիրում են իր տարօրինակ խաղերը, այսօր ինքը մի հատ տարօրինակ խաղ է մտածել եւ ես առաջարկում եմ, որ մենք իրեն դիմավորենք, եթե իհարկե կողմեք, եթե չէ, ես կարող եմ ասել չէ։ Չէ, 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 կողմ գա։ Դե դել պետք է ասեք չէ։ Չէ, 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 կողմ գա։ Մենզել հարտակ։ Լավ, մենք դիմավորենք Արմենին, ով երազում է դառնալ հայտնի։ Բարև ձեզ։ Բարև, բարև ձեզ։ Ես այս Արմենի հետ այսօր նկարվելու եմ, որ մի 40 տարի հետո էլի ցույց տային։ Բայց ցույց տա եւ դու ասես, որ ոչ մի բան ինքը չի ասել։ Դե ինչ Արմեն, արդեն էստեղ է, կանգնած ենք այս ռետրո շախմատային։ Լավնա, լավնա։ Չէ՞։ Ինչ ենք հիմա անում։ Տղաները ասում են առավելություններ տղաների, աղջիկները ասում են առավելություն աղջիկների։ Okay. Ես արդեն կմտածեմ, ընդունեմ, դա թե ոչ։ Հա, դու ես։ Այստեղ ամեն ինչ։ Մենք ենք սխմում։ Դուք եք սխմում, ասում եք։ Մենք ինքը որոշում ա։ Հա, հաս ասում եմ։ Հա, հասկացա։ Հիմա հերթական։ Օրինակ առաջի պլյուսը ես միանգամից ասեմ, հա, տղաների։ Առաջի պլյուսը այն է, որ հենց հիմա տղաները որոշում են, որ աղջիկները պետք է սկսեն, հա։ Լեգենդ։ Շատ ես եսա հաշվում եմ ու խոնարհվում եմ։ Մենք որ գեշ ենք լինում, կարանք քսվենք ու սիրուն անանք, իսկ դուք չեմ։ Ես հաշվում եմ։ Ես հաշվում եմ սա։ Իսկ մենք գեշ չենք լինում։ What a lot. Սա ուժեղ է։ Աղջիկ վարորդներին շատ հաճախ զիջում են։ Տղեն տղայ է, օթում ջրում ցամաքում։ Մենք որ շոկում ենք, կարանք կարճ ու թույլ շորիկներ հագնենք, իսկ դուք չեք կարող։ Մեմը առավելություններից կա էլի։ Լիքը, լայ։ Միայն այդ ձեր թույլ շորիկներ հարում ենք մենք։ Ես հեսա դեսեք ինչ եմ ասում։ Այո, ես համարում եմ սա։ Էվա ջան, այդ սպեցի ես համարում։ Բայց մի բանկան այդ առավելություն չի, դա վատ է։ Բայց ի՞նչ։ Բայց ի՞նչ։ Դա բոլորի առավելությունն է։ Հələ թող չարի կողունես, բայց քեզ շորիկ չես առնում իրանց։ Բայց իրանք էլի շորիկ կարն, ինքը նորմալ տղա է, իրան առնում է շորը, նորմալ շալ է։ Ես ա չեմ հաշվում։ Շորիկ կարն, ես ա չեմ հաշվում, մի բանկան։ Լավ, ուրիշ բան ենք ասում։ Գրիգ, ուրիշ ան, ուրիշ առավել։ Ժամանակը գնում, ուրիշ ժամանակը գնում, հա։ Ուրիշ առավելություն, հենց հիմա ասում եմ, հենց հիմա ասում եմ։ Մենք մի այլ տիպի կարանք փորձնելով ցայխը մենք։ Կարանքից էլ էր ուրիշ բան չասել։ Պետք է ասես, որ ես չեմ, ասենք։ Կարանքից էլ կար այլ բան չասել։ Մենք մի այլ տիպի կարանք։ Այո, մենք մի այլ տիպի կարանք։ Ես գիտեմ ինչ ասեմ։ Բայց ես կենտրոնացել եմ։ Ես չեմ համարում սա։ Okay։ Լավ, ես ասեմ հիմա։ Երբ որ ծնողներ երեխա են ունենում, աղջիկ ու տղա։ Ահա։ Տունը ու մամնում տղա։ Ո՜։ Ճիշտ ասում։ Ճիշտ ասում։ Okay։ Աղջիկները կարող են մամա դառնան ու տղա ու աղջիկ են ունենում։ Լավ դերասի։ Հա։ Լավն է, այո։ Դաժի մետ էր պատա։ Մի օպե։ Ո՜վ աղջիկների սարքում մամա։ Օ՜։ Ես էս պատասխան։ Միտությունը ապացուցել է, որ ինձ ձեզ էլ է դա հնա։ Այո։ Տղո հետ հավես է, էլի։ Ոնց է, ո՞վ է։ Լավ, ոմեր, լավ, ոմեր նա ասա։ Հանգած չստացվի, անիրակ եթե ասեմ չկա, հետո բարձրի կան, այնց որ հաշվում եմ ես։ Ահա։ Okay, արդեն ջան, շարունակի։ Ես էլ ուրեմն պնդում եմ, որ չէ տղամարդով ճիշտ է։ Ոչ։ Ձեզ ասեմ, եթե պետք է կապացուսենք, եթեից հետո։ Մենք անմազ ենք լինում, մեր վրա չեն ծիծաղում։ Չեն վրա ծիծաղում։ Անմազ եք լինում։ Անմազ եք լինում։ Ճիշտ է։ Դե գլխի մազ։ Okay, մենք որ մազով ենք լինում, մեր վրա չեն ծիծաղում, իսկ ձեր վրա ծիծաղում են։
տղուս տղա ծվում լավ տղուց աղջիկ ես կապուներ ես արավելություն ոչ ի՞նչ բանի արավելություն ա տղուս տղա ծվում լավ տղուց աղջիկ ես դա արավելություն չէ դա խմածի տեքստ ա ո՞նց է կատար տենքը ճունես այստեղ ասա մի վարկյան այստեղ ադմինիստրացիա ես ապես կանչեմ բաժանեմ ձեզ էսի հիմա մի վարկյան ի՞նչ հիմա գրիգի հերթնա այո պահում եմ ես լսում եմ բողոքի շատ արագ եք բաներ ասում ասա ի՞նչ ես եմ ասում ձեր կոմիցան ես եմ ասում գրիգնա հիմա օքեյ մենք կարանք չսափրվենք ու տես դուրս գանք տանից Ես կամաց։ Բանա։ Ուչսխնենք։ Եթե մենակ կարանտինում կարայիք։ Մենք էլ սապուրվելու կարիք վաղուց չունենք այս մի 10 տարի։ Ես անկեղծ եմ, այս մի 10 տարի այս դա դու։ Շատ-շատ վիճելի հարցերում ինքը կարող է իր արտաքին տվյալներով հաղթել տղամարդուն։ Օրինակ։ Օրինակ, այսինքն Այն։ Էդ դուչը տեսալ մնացած բանը տեսա։ Չէ, քարքին հաղթես։ Մի վարկա ես ուզում եմ շահնակի հաղթանակ արդեն։ Ուղղակի ուրիշ բան էր նա։ Ես ուզում եմ երկար հաղթանակը լինես։ Ես առաջարկում եմ մի քիչ ճաստի, հետո շարունակ լինես։ Մաշտքում տեղ են զիջում։ Մաշտքում տեղ են զիջում։ Մեզ մաշտքա մեջ տեղ են տա։ Չեմ հաշվում ես։ Քանի անգամ տեղ տվեցին դա։ Մենք որ նեղության մեջ ենք լինում, մեզ շատ ձերք մեկնողալ լինում։ Ձեր մեկնող։ Մեկնող։ Այո։ Մեկնող։ Մեր ֆիքսենք։ Մեկնող։ Ձեր մեկնող։ Ձեր հասկացանք մեկնող։ Ես մեկ շատ եմ շոկում տղամարդը, որ շատ է շոկում։ Կարա այսինքն առանց մայքի դուրս գա բալկոն։ Այո։ Այո։ Ոհ, բրավո։ Հանդիպ դուրս գա բալկոն։ Ինչ ես անում, տղա։ Ոնարվում է։ Հանդիպ դուրս գա։ Իսկ մենք երբ որ կոլոտ ենք լինում, կաբլուկներով այդ հարցը լուծում ենք։ Մարտը ասես, մենք կարողանում ենք առանց մայկայի հանգիս դուրս գանք բալկոն։ Ես շարունակում եմ։ Միայն տրուսիկով։ Ինչ ասեմ, մի քիչ ավելացնեմ առանց։ Չէ, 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 հետ է։ Գնում ենք։ Այո, մեն ամենքի դրուս։ Եթե բալկոնը փակա աղջիկներն են հանգիստ կարում։ Որդ է ասա գնանք։ Մեր թաղերով։ Չի չատ ադարը ասա։ Ես արդեն։ Օքեյ, լավ, վերջին առավելությունը մենք զիջում ենք աղջիկներին։ Մենք ունենք բարեմաստություններ, որոնք դուք չունեք։ Ո՞վ ասում։ Մենք չունենք բարեմաստություն։ Բարեմաստություն։ Բայց երկուսը մեկին կրում է, ինչքանով ես գիտեմ։ Բայց ինչ է երկուս։ Ինչ ես այդ կան քիչ աշխում։ Չէ, ես արդեն ես հաստատ աղջիկների կողմից եմ, որովհետև իրենք ակնհայտ շատ ունեն։ Արդեն ջան ես եմ։ Այսինքն դու ինչ արեցի գողնացին դեպի։ Դու էլ արի այսքան։ Բայց ի՞նչ է թեման։ Շատ են, թեմաները շատ են։ Բարեմաստություն։ Բարեմաստություն։ Ես միշտ բարեմաստություն։ Այս բարեմաստությունների տոնի վրա եկեք ավարտենք այս խաղացը։ Ընդհանրապես թե աղջիկներին շատ բարձր տափարենք։ Արմեն ջան, շատ հետաքրքիր է ցանկ, ամենից ծասում հետաքրքիր խաղեր Արմեն ջան, շնորհակալություն ենք մենք քեզ այսօր։ Եկեք Արմենին ուղեկցենք դեպի կուլիսներ։ Գնա, նոր բաներ մտածի եւ արի։ Եվ այսօրվա հյուրերին եկեք շատ բարձր ծափարենք այսօր այստեղ էին Եվա Խաչատրյանը, Իրինա Այվազյանը, Արտեմ Մարկոսյանը, ես շատ բարձր ծափում եմ ձեզ։ Հաստատել դժվար չի հասկանալ։ Ահա, տիկոն։ Գրիգ ջան, երկրորդ անգամը կանչում ես, էլի չեմ հասկանում։ Այս հաղորդումը բավական ուժի պրոդյուսեր, սցենարիստ, բան գոյություն ունի, չեմ հասկանում։ Տիկոն, կներես, հազարական կներես։ Ինչ կներես, երկրորդ անգամը ես էլի հակվում գալիս եմ, էլի սենց է վիճակը, ինչ ես։ Ես հասկանում եմ, որ դու երկրորդ արդեն պիջակը տես օգտագործում, բայց տիկ ջան, կներես, հազարական։ Հա, բայց ինչ բացատրություն կա, գրիգ ջան, երկրորդ անգամը կանչում եք, մոռանում եք, դա ոնց կլինի։ Կապչուն մի հատ բարևենք իրար, տիկ ջան, գոնե հետո ինչ։ Ջան, կներես, հազարական կներես, մյուս անգամ խոսք եմ տալիս կգաս։ Գրիգ ջան, ո՞նց հավատամ երկրորդ շաբաթն է։ Եկեք, որ սկսեմ խոսամ խափեմ, տիկ։ Չէ, լավ է։ Խնդրում եմ, մյուս շաբաթ ես խոսք եմ տալ, Տիգրան Գևորքյանի ծափարենք, հաջորդ շաբաթ նա կլինի մեր հյուրը։ Արտեմ Մարկոսյան, Եվա Խաչատրյան, Իրինա Այվազյան, բարձր ծափարեն։ Գրիգ, գրիգ, գրիգ։ Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։